Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի քաղաքացիներ, այս որոշմամբ մենք եւս մեկ նախադրյալ ենք ստեղծում Լիազորված տնտեսական օպերատորի ինստիտուտի զարգացման համար Հայաստանի Հանրապետությունում։ Նախ պարզաբանեմ, թե ինչ է ասել Լիազորված տնտեսական օպերատոր։ Դա հատուկ կարգավիճակ է, որը մաքսային մարմնի կողմից տրվում է տնտեսվարող սուբյեկտին, եթե այդ սուբյեկտը նվազ ռիսկայնություն է ներկայացնում մաքսային իրավախախտումների տեսանկյունից, և այդ կարգավիճակը հնարավորություն է տալիս տնտեսվարողին օգտվել մի շարք մաքսային պարզեցված ընթացակարգերից։ Եթե ավելի պարզ ձևակերպեմ, փուլ առ փուլ տնտեսվարող սուբյեկտը դառնում է ինքը իր մաքսային տեսուչը, և մաքսային մարմնի հետ հարաբերությունները հասցվում է մինիմումի։ Կոնկրետ այս փուլում մենք պատրաստ ենք հետևյալ պարզեցված ընթացակարգերը տրամադրել տնտեսվարողին։ Նախ արտահերձ սպասարկում, ինչը նշանակում է, որ սահմանային անցման կետերում հերթերը կիրառելի չեն լինելու լիազորված տնտեսական օպերատորի կարգավիճակ ունեցող սուբյեկտի մասով։ Երկրորդը, իրենք չեն օգտվելու ժամանակավոր պահպանության պահեստներից, այսինքն սահմանային անցման կետից կարող են միանգամից իրենց ապրանքը տանել և պահպանել իրենց պահեստում։ Ռիսկի պրոֆիլներից շատերը չեն կիրառվելու, այսինքն այն պրոֆիլները, որոնցով մաքսային մարմինը որոշում է կանաչ, կարմիր և դեղին ընթացակարգերը, չեն կիրառվելու այս սուբյեկտների նկատմամբ, և մաքսային մարմինը ապահովելու է մշտական կապ և խորհրդատվություն այս սուբյեկտների համար։ Նշեմ նաև, որ հետագա փուլերում ևս երկու պարզեցված ընթացակարգ պատրաստ ենք ներդնել, որով մաքսային մարմնի հետ կապը իսպար արդեն կբացակայի, տնտեսվարողը ինքը կարող է պլոմբեր կիրառել, այսինքն ներմուծելիս եւ արտահանելիս ինքն է կիրառում պլոմբը եւ ինքն է պլոմբը հանում, եւ երկրորդը, կարող է սահմանային անցման կետից բաց թողումը կատարվի հայտարարագիրը հետագայում ներկայացնելու եւ մաքսային վճարները հետագայում կատարելու պայմանով։ Այս մասով եւս պատրաստ ենք թվային լուծումը արդեն պատրաստ և ցանկացած պահին խորհրդակցելով նաև տնտեսվարող սուբյեկտների հետ և նայելով, թե ինչ արդյունք ունենք առաջի փուլով, կներդնենք նաև այս երկու կառուցակարգերը։ Իսկ բուն որոշումը վերաբերում է նրան, որ ևս մեկ խոչընդոտ վերացնում ենք լիազորված տնտեսական օպերատորի համար, անպայման է, որ ունենա օրինապահ վճարողի կարգավիճակ, բայց մեր դիտարկումները ցույց է տալիս, որ օրինապահի համար սահմանված պայմանը, որ չպետք է ունենա լրացուցիչ հարկային պարտավորություն առաջադրված 1 միլիոն դրամից ավելի, այդքան էլ չի նպաստում այս ինստիտուտի զարգացմանը, և մենք այս պայմանը փոխում ենք, որ և թողնում ենք միայն մեկ պայման, որ ԱՀ-ի բազայի 0.05%-ը գերազանցող լրացուցիչ հարկային պարտավորություն չունենա։ Այսինքն ևս մեկ խոչընդոտ ենք վերացնում, որպեսզի այս ինստիտուտը զարգանա, նշեմ, որ Հայաստանում դեռ ոչ մի լիազորված տնտեսական օպերատոր չկա։